Թուտքը մարդկանց ամենատարածված հիվանդություններից մեկն է։ Ըստ վիճակագրության մեր երկրի մեծահասակ բնակչության 1000 հոգուց 130-ից 145-ն ունի այդ խնդիրը։ Թուտքի առաջացմանը նպաստող գործոններից է նստակյաց և քիչ շարժուն կենսակերպը, փորկապությունները, դժվարացած կղման ժամանակ գործադրվող ճիքերը, ոչ ճիշտ սնուցումը, հղիությունը, ալկոհոլի չարաշահումը։ Մեկ այլ շատ տարածված խնդիր է ուղիղ աղիքի խուղակը կամ քրոնիկ պարապրոկտիտը։ Այս հիվանդության ժամանակ դիտվում է 100 ուղիղ աղիքային բջանքի քրոնիկ բորբոքում։ Ուղիղ աղիքի խուղակի դեպքում հիվանդների 30%-ն ընդհանրապես բժշկի չի դիմում, մինչև սուր պարապրոկտիտին հաջորդող խուղակի ձևավորումը։ Սուր պարապրոկտիտով հիվանդների միայն 40%-ն է ժամանակին դիմում բժշկի, բայց նրանցից էլ ոչ բոլորն են ենթարկվում արմատական վիրահատության։ Հիվանդները բժշկի են դիմում շեկի շրջանում խուղակի առկայության կամ հետանցքից թարախային արտադրության գանգատներով։ Թե թուտքի, թե ուղիղ աղիքի խուղակների բուժման արմատական մեթոդը վիրահատությունն է։